ԵԱՀԿ-ն պատրաստ է նպաստել Երևանի, Թբիլիսիի եւ Բաքվի միջեւ տարածաշրջանային գործակցության զարգացմանը, եթե երեք երկիրն են համապատասխան պայմանավորվածության հասնեն։ Շվեդիայում անցկացվող ԵԱՀԿ-ի նախարական 28-րդ համաժողովի ծառանը ԵԱՀԿ-ի գործող նախագահ Անլինդեն հայտարել է։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ցույց տվեց, որ կազմակերպությունն իրավիճակը պետք է տեսադաշտում ողի։ Կարծում եմ, որ տարածաշրջանային գործակցությունն Ադրբեջանի, Հայաստանի եւ Վրաստանի միջև կարող է փոխշահավետ լինել։ Կովկասի հարցերով իմ հատուկ ներկայացուցիչը պատրաստ է նախաձեռնել անորոշ միջոցներ այդཔིծի գործակցության աջակցելու համար, եթե երեք երկիրն այ համաձայնության գան։ Հարավային Կովկասում երկարաձև խաղաղություն հաստատելու քայլերին Բրյուսելի աջակցությունն է հայտնել Եվրամիության արտաքին քաղաքականության բարձր հաստատարը։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, Մենք կոչ ենք անում կողմերին պահպանել հրադադարը։ Եվրամիությունը պատրաստ է աջակցել Մինսկի խմբի աշխատանքներին ուղղված խաղաղության հաստատմանը։ Միջազգային հագները ողջունել են Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների միջև ուղիղ երկխոսության վերականգնումը։ Կոչ արել Երևանին եւ Բաքվին սկսել սահմանների զատման եւ գծման գործընթացը։ Վերականգնել տնտեսական եւ տրանսպորտային հաղորդակցությունն ու շարունակել գործակցությունը Մինսկի խմբի համանախագահների հետ՝ հանուն Ղարաբաղյան հակամարտության խաղաղ Մենք ցնում ենք երկու երկրների կառավարությունների միջև ուղիղ երկխոսության վերսկսումը կողմերին կոչանում առաջընթաց գրանցել հումանիտար հարցերում՝ այդ թվում ռազմագերիների ականազերծման, անհայտ կորածների մարթույրավունքների յենթադրյալ խախտումների հետաքննության միջազգային մարդասիրական իրավունքի խախտումների վերաբերյալ։ Հուսով ենք, որ մենք բոլորս այդ թվում Ռուսաստանը կարող ենք աշխատել այս ոլորտում առաջընթաց գրանցելու համար։ Թուրքիայի արտգործնախարարի խոսքով հարավային Կովկասում կան աննդրաժեշտ պայմաններ կայուն խաղաղության հասնելու համար։ Մևլուտ Չավուշոգլուն վստահեցրել է, որ ԵԱՀԿ Միսկի խումբը, նրա համանախագահները եւ մշտական անդամները կարող են իրենց ներդրումն ունենալ այդ հարցում, հաշվի առնելով տարածաշրջանում ստեղծված նոր իրողությունները։ Վրաստանը կրկին խոսել է Ադրբեջանի եւ Հայաստանի հետ երկխոսության համար հարթակ դառնալու մասին։ Միջազգային համայնությունը հետաքրքրված է Հարավային Կովկասում երկարատև խաղաղության հաստատմամբ։ Այս առումով մենք նոր նախաձեռնությամբ ենք հանդես եկել գործելու որպես երրակողմ բանակցային հարթակ, որում Հայաստանը, Ադրբեջանը եւ Վրաստանը կարողանան քննարկել արդյիական հարցերն ու տարբեր մակարդակով հանդիպումներ անցկացնել։ Իսպանիայի արտգործնախարար Խոսե Մանուել Ալբարեսն ասել է, որ Լեռնային Ղարաբաղի ողանայուն իրավիճակը մտահոգիչ է, սակայն հուսադրող է կողմերի միջև շփումների վերականգնումը։ Հայաստանի արտգործնախարարը հայտարել է, որ պատերազմից 1 տարի անց իրավիճակն Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանին մնում է լարված։ Արադ Միրզոյանի խոսքով մայիսի 12-ից Ադրբեջանը ներկայացել է Հայաստանի ինքնիշխան տարածք եւ շ라운ակում է ամբrapընդվել։ Իր ագրեսիվ գործողություններով Ադրբեջանը կոպտորեն խախտում է ՄԱԿի, Խարտիան, Հելսինկիի եզրափակիչ ակտի սկզբունքները, ինչպես նաեւ նոեմբերի 9-ի հայտարարությամբ ստանդնած պարտավորությունները։ Ադրբեջանը ոչ միայն հետևականորեն անտեսում է հայ Հունվարի 16-ին Հայաստանի նկատմամբ հարցակման ժամանակ դերևարել են նոր զինծառայողների Միրզանը հույսը հայտնել որ Սոչիի հանդիպումը ճանապարհը հարթի տարածաշրջանում խաղաղության համար եւ ընդգծել է որ ուժի կիրառումը երբեք չի կարող խաղաղության հասնելու ճանապարհ լինել Արգոշնախարանն ասել է որի տիվս այլ հարցերի Ադրբեջանի հետ բանակցությունների օրակարգում պետք է լինեն ազգերի ինքնորոշման իրավունքի իրացման հիմն առ Արցախի քարքավիճակի սահմանումը եւ տեղահանվածների անվտանգ վերադարձը լեռնային Ղարաբաղ Շուրջ 30 տարի տևած Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն ավարտվաց է։ Այսպես է սկսել ելույթը Ադրբեջանի արտգործնախարարը, նշելով, որ բացառիկ հնարավորություն է ընձեռվել Հայաստանի և Ադրբեջանի բարի դրացիական միջպետական հարաբերություններ կառուցելու, միմյանց տարածքային ամբողջության, ինքնիշխանության և միջազգային ճանաչմաների անխախտելիության հարգանքի հիման վրա։ Ջեյհուն Բայրամովի խոսքով Հայաստանը դեռ չի կատարել նոյեմբերի 10-ի հայտարությամբ ստանձնած պարտավորությունը, այն է զորքերի լիարժեք դուրսբերում նա վերջ ձևակերպում Զանգեզուրի միջանցքի շուտափույտ գործարկումը եւ